Փնտրելով ապագա յասենք իմ ապագա անմիջապես իմ առաջին իսկ հարց դրել եմ ու ասել եմ որտեղ էլ որ ուրվեր որ լինեմ պիտի հայ լեզու մշակույթի հետ քայլեմ ստեղծել համայնք ստեղծել մշակույթի կենտրոն թեկուզ լինի նա կերակմորյա բոլոր դեպքում ես սրանք ինձ հետ քայլել եմ Սա դարձավ հայրենիքից հեռու ապրող հայ մարդու գոյապահպանման հիմնական կրվանը, որի շուրջ նա համախմբեց, միավորեց տեղի հայրին ու ստեղծեց հայկական կոր համայնք։ Սկզբում Ռուսաստանի Բելորեչենսկ, այնուհետև մերձ մոսկովյան Ռեուտով քաղաքում։ Անմիջապես հետո համայնքը դարձավ Ռեուտովի հայությանը միավորելու, մեկ միասնական գաղափարի շուրջ համախմբելու, հայապահպանման խնդիր լուծելու ամուր կառույց։ Այսօր արդեն կառույցը գործում է, առաքելությունն ընթացքի մեջ է։ Հայ մնան օդգոդար երկրում։ Ինչպես կարելի հասկանալ, պահպանել իր իսկական այդքան ավանդույթները, իսկ ավանդույթները պահպանելու համար պետք է ինչ խոսք զբաղվել, իսկ զբաղվելու համար ինչ խոսք պետք է հետ բերել, ասենք ստեղծել բազա, այսինքն դպրոցներ բացել, գիրակնորյա, Ռուսաստանի վաստակավոր շինարար Վաչագան Վասենցյանի համար հայապահպանման լավագույն բազան դարձավ մերձ մոսկովյան Ռեուտով քաղաքում հայկական գիրակնորյա դպրոցի ստեղծումը։ Սկիզբը դժվար էր, խոստովանում է Վասենցյանը, սակայն Սփյուռքի նախարարության հետ համագործակցելով ձեռք բերեց համապատասխան դասագրքեր, շուրջը հավաքեց մանկավարժներին ու անցավ գործի։ Այսօր արդեն գիրակնորյա դպրոցում սովորում են Հայաստանի պատմություն, մայրենի լեզվով գրել, կարդալ, ազգային երգ ու պար, շուրջ 100 երեխա, որոնց մեջ կան նաև ռուսներ։ Այսօր մեր գիրակնորյա դպրոց ռուսախոս երեխաները քեզ հետ հայերեն կոմիտաս են երգում։ Քեզ հետ ասենք քոչարի են բարում։ Բոլորովին ռուսախոս երեխաներ, բոլորովին ռուսներ, Ռուսներ քեզ հետ քոչարի են բարում, կամ կոմիտաս են երկում մի ամսվա ընթացքում, դուք պատկերացնում եք սրա արժեքները, ինչ արժեքներ ունեն։ Այս սրա է, որ ստիպում է մեր բոլորիս, այո, բոլորիս խոսել կոմիտասի լեզվով, խոսել մաշտոցի լեզվով, սա մեր ես ինքսին վրա վերցրեցի, սա ինձ համար հաճույք է։ Նրա նախաձեռնած դժվար, սակայն պատասխանատու գործի աջակիցն ու համահողը դարձավ ընտանիքը։ Ամուսնու սատար կանգնեց ընտանիքի մայրը, Տիկի Նաթելան, ջավախցի հայուհին դարձավ օգնական, հայկական օջախը օտարության մեջ ամուր պահող, զավակների դասերակության հարցում առաջնային դարձավ մայրենի լեզվի, պատմության ու մշակույթի պահպանումը, սա է ուրիշ երկրում հային ուժ տվող հիմնական գործոնը։ Այլ ազգի մեջ սկան բան ստեղծել շատ դժվար է։ Բայց պիտի դաստիարակես երեխուն, պիտի միշտ քարոզ գարտած պալես, բաբային պատին հետ չխաղակ, վատ բաներ չանեք, մեր պատիվը ոտքի տակ չգցեք, պալա ջան, ու երեխեքս լսել են։ Մենակ չոր ասենք ինձանով, ես դժվար էր ասել, որ ասենք մենակ ինձանով ոչ բան չէր կատարել, ինչքան էլ որ ուժ ունեն, ինչքան որ երանտ ունեն, այն միևնույն է, ես չէի կարող պահպանել, որովհետև ես մեծամասնությունը դրսում եմ լինում, աշխատանքի բերումով դրսում է, իսկ ընտանիքում ինչ խոսք ընտանիք սեր, նա պետք է երեխաներից զբաղվել, հենց այս ընտանիքը մենել, երբ կնոջս իր վերաբերմունքը հայավարի ասենք երեխաներ, դաստիարակում սա մեծ ուժ է, մեծ ներդրում է, այո, իհարկե, հենց մեր ճիշտ ասած ոնց որ մեր հավատքը դեպի հայրենիք, մեր հավատքը, որ դրել ենք այս ուղի վրա, կարծես ստացվում է։ Այսօր Ռուսաստանում ծնված ու մեծացած նրա զավակները դեմքով շրջվել են դեպի երկիր, դարձել հոր գաղափարների կրողն ու գործի հուսալի շարունակողը։ Տեսեք, այն Սերգեյի մետալներն են, ամեն մետալը ասում ես իմ ազգինն է։ Դե կարդում են Բասենցյան, հայ, սո, հարուրքանի մետալներ ամեն նագավառում, ինչքան քաղաքում միջոցառում լինում է, Մոսկվայում պիտի անպայման տեսանասար թե Սերգես մասնակցեն այդ միջոցառումներին, այսինքն ակտիվիստներ, իսկական ակտիվիստներ, որոնք որ այո այսօր ինձ շատ են ուրախացնում, մասնակցում են ակտիվորեն, մասնակցում են մեր կյանքին, մեր ավանդույթներին, մեր համայնքների գործերին ու աշխատանքներին։ Հայրս շատ ժամանակ է տրամադրում այս գործին, եւ ասեմ, որ նա մեզ լիցքավորում է իր հայասիրության էներգիայով։
Ես հետևում եմ նրա գործին, ու ամեն անգամ համոզվում, որ նա իր գործի նվիրյալն է։ Տա Աստված, որ բոլորի ներ աշխարհը այս չափ լեցուն լինի, բարությամբ ու նվիրածությամբ իր ազգի հանդեպ։ Այս հայկական ընտանիքը վերջերս համալրվել է ևս մեկ անդամով։ Լուսինեն ավակ որդուկինն է Երևանից։ Ասում է, որ շատ շուտ հարմարվեց, քանի որ իր Հայաստանից տեղափոխվել է մեկ այլ փոքրիկ Հայաստան։ Հարգանքով ու ակնածանքով է վերաբերվում ընտանիքի հոր աշխատանքին։ Իսկ այս աշխատանք շատ եմ հարգում, որ ինքը հայկական համայնքի ղեկավարն է, ամեն ինչ անում է, որ թե հայերը միախմբվեն, թե ռուսները հայերին ճանաչեն, հասկանան։ Միայն Կիրակնորիա դպրոցը, որ կա, դա արդեն մեծ բան է, հայրենասիրական մեծ գործ է, հայրենանվեր գործ է։ Համայնքային կյանքի առօրյա հոգսերով, մեծ ու փոքր ուրախություններով ապրող Բասենցյանի համար համայնք ու հայկական Կիրակնորիա դպրոց ղեկավարելը միայն պաշտոնե աշխատանք չէ, ասում է, դա իմ հիվանդության դեղատոմսն է, հայրենիքին նվիրվելն է հիվանդությունս, հիմքը դրել եմ մի ողջ սերուն դաստիարակելով, նահապարտությամբ ցույց է տալիս Սփյուռքի նախարարության և այլ բազմաթիվ մրցանակներ, յուրաքանչյուրն իր տեղում, իր գործով։ Շինարար համայնքապետի նախաձեռնությամբ 2009 թվականին հայրենիք կողք գյուղում կանգնեցվել է խաչքար Եղեռնի հիշատակին։ Պրոշյան ավանում ջավախքի արծիվները Արցախի լեռներում կոթող հուշահամալիր, ի հիշատակ արցախյան պատերազմի նահատակ ջավախցիների, Եղեռնի հուշահամալիրի տարածքում Անդրանիկի հուշարձանը։ Սամատաղ սերնդին դասերակելու համայնքապետի առաքելությունն է, ավելի նրա նախաձեռնությամբ Գառնանը վերանորոգվելու է Հայրենի գյուղի ավիրակի վերածված Սուրբ Ստեփանոս հայկական եկեղեցին։ Նրա ռուս գործընկերներն ու ընկերները խոստովանում են, որ այս հայի մեջ խտացված է ոչ միայն անձնային կարգին մարդու, այլև հայրենիքի հանդեպ անսահման սիրո, կարոտի ու նվիրվածության շատ վառ արտահայտված գծեր, անգամ Հայաստան այցելելու ցանկություն է առաջացել։ Мы с ним работаем уже порядка 2 лет. 2 տարուց ավել է, որ մենք համագործակցում ենք միմյանց հետ։ Շատ շփվող, շատ երանդուն ու ի վերջո շատ լավ մարդ է։ Որքան գիտեմ, Ռեյտովում բացել է հայկական Կիրակնորիա դպրոց։ Շատ բան է արել նաև քաղաքի համար։ Մեծ ներդրում ունի քաղաքային կյանքի տարբեր ոլորտներում։ Ասեմ, որ նրա յուրաքանչյուր բառին հաջորդում է Հայաստան բառը։ Շատ է սիրում իր երկիրն ու իր հայրենակիցներին։ Այս մարդը երևի թե իմացած ամենաջերմ ու նվիրյալ հայերից է։ Անհնար է փոխանցել նրա մարդկային հատկանիշները։ Ես Վաչագանի համեմատ հասակով ու չափսերով մեծ եմ, սակայն նրա հոգին ու մարդկային հատկանիշները ավելի մեծ են։ Դրա համար ես շատ գոհ եմ, որ նրա հետ ծանոթացել ու համագործակցում եմ։ Ի դեպ, օգտվելով առիթից ասեմ, որ Վաչագանն ինձ խոստացել է հրավիրել Հայաստան և ցույց տալ Արարատը, որը շատ եմ ուզում տեսնել։ Արարատ посмотреть хочется։ Ռեյտովի հայկական համայնքի ղեկավարը պարբերաբար այցելում է Հայաստան, Ջավախք, ասում է, որ պետք է Սփյուռքի, Ջավախքի ու Հայաստանի միջև լինի մշտական կապ, որն ավելի ուժեղ ու միասնական հայրենիք լինելու գրավական է, և համոզմունք է հայտնում, որ յուրաքանչյուր հայ աշխարի որ անկյունում էլ որ ապրի, պետք է իր ներդրումն ունենա հայրենիքի կառուցման ու բարգավաճման գործում։ Սա մեր գոյատևման խորհուրդն է։ Ինչպես Վաչագան Պասենցյանը կնահատում է, որ Ջավախքը Հայաստանի անբաղկաց մասն է, երևի Ջավախքը հայերից շատ քչերն են մտածում դրա համար ու ձգտեն այդ գործով, բայց ինքը շատ անգամ ուզում է ժողովրդին, հայերին, այսինքն Ջավախքային նոր մեր համագյուղացիներին համոզի, որ առանց հայրենիքի Սփյուռքը գոյություն չունի և Սփյուռքը առանց հայրենիքի գոյություն չունի։ Դրա համար պետք է անպայման սեր կապեր հաստատի և Ջավախքի, և Սփյուռքահայության, և հայրենիքի հետ։ Բայց ոնց կարող է պատահել լինել համայնքի պատասխանատու, ամենագլխավոր պատասխանատու, և երգիր չայցելել ու չիմանալ քո երգերի վիճակը, չիմանալ քո հարևանի վիճակը, չիմանալով վերջապես քո ծննդավայրի դիրքերը ինչպես, ինչ են, ոնց է, ինչ ակահարում, ոնց կարող սանքիս մնալ, նրավոր բան չի, համել չէ, որ ես մեր երգիրը չի, ենք ստեր ժամանակ որ հյուրեր ենք, ուզենք, չուզենք, պիտի ճանապարհը հարթենք, են հայը, որ իր երգում քարը քարեն չտնի, ինչ հայ, են հայը, որ իր երգրում, թեկուս հարևանի
մադից կոնեմ մի կտոր փուշը չան, էլ ինչ ա։ Եթե Աստված դվել ա շնորհքը ու չկատարես, մեր թորները մեզ չեն ներել։ Այսօր եթե յուրաքանչյուր հայ հետադարձ չունենա, նա հայ չի, այո, դեպի հայացք, հայացք դեպի հայրենիք, ես նրան հայ չեմ կնդա։ Ուզում են թորներ անան, չներ անան, Աստված վկա, Աստծո դեմ եմ խոսում, հա չեմ անում, եթե հայ անպայման հետադարձ հայրենիքն է, դեմքով հայրենիքն է։ Այսօր եթե ժամանակավոր այստեղ փող ես վաստակում, սա չի նշանակում, սա քո նստատերն է, այ քո նստատերն դեմ ինքն քո երգիրը, կառուցիր ու պահանջիր։ Հայրենիքից հեռու ապրող այս հայկական ընտանիքի բոլոր անդամների համար հայրենիքը ուշ, հույս ու հավատ է ապագայի հանդեպ։ Կարոտ, որ կանչում է տուն, խոստովանում են, վաղ թե ուշ լինելու է տուն դարձ, դարձի ճամփաները բաց են, եթե կա կամք, հավատ, սեր հայրենիքի, ազգի ու սեփական անձի նկատմամբ, այդ դեպքում հայրենիքը կհարատևի։ Կարոտ, ինձ ոնց կարոտ չեմ ճավախ կս չենք մորանա, մենք գնում ենք, որ կանանչին հոտ առնում ենք, ոայ, մենք մանկուտ ենք ստացել բնության հոտը, ամեն ինչը։ Ես այն հայերից եմ, որ ճանապարհս կա Երևան, վերադարձ հայրենիք։ Միշտ մտածում ես, որ մեկ է հայրենիքը քոնն է, մի օր ես վերադառնալու։ Թվում է, թե եթե այստեղ ես ծնվել ու մեծացել, պետք է, որ քեզ օտար չզգաս, սակայն իրականում ամեն ինչ այլ կերպ է։ Հոգուդ խորքում հասկանում ես, որ քո տունը Հայաստանն է, որ այնտեղ պետք է ապրես, ու ես համոզված եմ, ես ապրելու եմ իմ տանը, իմ Հայաստանում։